Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Նոյան տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան տապանի Patreon-ում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարի ձեզ, պարոն Շիրինյան, եւ չենք խախտում մեր ավանդույթները, մեկ շաբաթ անց հանդիպում ենք եւ փորձենք հասկանալ ինչ է տեղ ունեցել այս մեկ շաբաթվա ընթացքում։ Սահմանադրական դատարանը մերժեց ընդդիմադիրների դիմումները եւ ուժի մեջ թողեց խորհրդարանական ընտրությունների արդյունքների կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Ազգային ժողովում ներկայացված կլինեն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 64 պատգամավոր, Ուժեղ Հայաստանը 29, Հայաստան դաշինքը 12։ Ուզում եմ անդրադառնանք արձագանքներին։ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Արեն Վարդևանյանը հայտարարում է, որ Հայաստանում չկա սահմանադրական արդարադատություն։ Իվետա Տոնոյանը Բարգավաճ Հայաստանից նշում է. արդարության եւ արդարադատության վրա վերջնականապես տապանաքար դրվեց սահմանադրական դատարանի այս որոշմամբ։ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ իրենք վերցնում են մանդատները եւ կշարունակեն պայքարը ազգային ժողովում։ Եւ ինչ հետաքրքիր մի միտք էլ արտահայտեց, որ եթե ընտրությունները ամբողջությամբ արդար, ազատ եւ մրցակցային լինեին, հաստատ վարչապետ կդառնար Սամվել Կարապետյանը։ Սահմանադրական դատարանի որոշումը ձեր կարծիքով որքանով էր ազնիվ։ Ուրեմն տեսեք ինչ կա։ Նախ ասենք, եթե նկատել եք, ես մեր ժողովրդի իմաստուն խոսքերը շատ եմ հիշում տարբեր պարագաներում, նաև եղածը, որոնք լավ չեն արտացոլում իրականությունը։ Ինչ ասում հայկական ասույթը, ասում է, որ լեզվի տակ փուշ չկա, ոչ էլ ոսկոր կա։ Մանավանդ սրանք, որ Ռուսաստանի սեգմենտն են, որոնց դուք համառորեն անվանում եք ընդդիմություն, որոնք իրականում ընդդիմություն չեն, ռևանշիստներ են, տապալված քրեա օլիգարխիկ ուրեմն սեգմենտն է ռուսական հովանավորությամբ, այն մեկը նույնիսկ բելառուսականը գումարած, որոնք գրոհում են իշխանության վրա, իշխանությունը վերցնելու համար, եւ այդ իմաստով Ռուսաստանի քաղաքականությունը Հայաստանի հանդեպ չի փոխվել, իշխանափոխություն։ Եվ վերջ։ Ռուսաստան սա է ուզում։ Հիմա մնացածը մեկնաբանության հարց է։ Ես որ չհաղթած, ուրեմն չպարտված, բայց չհաղթած նաև կուսակցության ղեկավար եմ, տվյալ պարագայում կարող եմ ասել ինչու եմ այդպես ասում, ես առաջի օրվանից ասել եմ, ընտրությունները եղել են լեգալ, իրենք այդ բառը չգիտեն, լեգալ են, եւ ընտրությունները լեգիտիմ են, որովհետեւ եթե չլիներ լեգիտիմ, հաջորդ օրը ապստամբական օջախներ պիտի առաջանային Հայաստանի Հանրապետության տարբեր վայրերում, հատկապես օպերա, բան, որտեղ սովորեն քաղաքական թատրոնի։ Ես իրենց առաջարկում եմ քաղաքական թատրոնը տեղափոխել Ազատության հրապարակ։ Դուք հիշում եք այն շարժումը, որ սկսվեց, ժողովուրդը օպերային հրապարակը անվանեց Ազատության հրապարակ, շատ արագ Մոսկվայի գիտությամբ վերածվեց թատերական հրապարակի, եւ թատրոնը բեմականացնում է մինչեւ օրս, այդ ճանապարհին վարի գնալ տալով Արցախը։ ԿԳԲ-շնիկների մասին է հայ։ Հիշում եք այսպիսի մի բան, մի դեպք ասեմ։ Ուրեմն միտինգին սպասում ենք, այն ժամանակ Հայաստանը հավաքվում էր, եւ միտինգի բացումը հələ Ղարաբաղ կոմիտե չկար, ինչքան հիշում եմ, բայց վստահաբար հիշողներ շատ կլինեն։ Ուրեմն ինչ եղավ, ասում էին, ուշանում են Իգոր Մուրադյանը, որը շատ մեծ հեղինակություն ուներ, պիտի խոսեր, բայց ձգվում էր։ Մեկ էլ մեկը միամտաբար թե դիտավորյալ հայտարարեց, որ մի քիչ սպասեք, Իգորը գալիս է, Մարիուս Յուզբաշյանի մոտ է։ Ով էր Մարիուս Յուզբաշյանը։ Դա Սովետական Միության ԿԳԲ-ի գեներալ էր հայկական մասնաճյուղում։ Ճիշտ է։ Այ ասում եմ, Իգոր Մուրադյանը, էս է գկա Մարիուս Յուզբաշյանի մոտ է գնացել, հարց կա, այո, հարց կա։ Հիմա մնացած արդեն, էլ ինչ ասեմ, տխմարություն կլինի, եթե ես բաներ բացատրեմ, եւ դեմագոգիա կլինի, եթե մեկը ինձ հակադրի չհաստատելով սա։ Դա փաստ եմ ասում։ ԿԳԲ-ն էր կառավարում միտինգները։ ԿԳԲ-ն մինչև հիմա կառավարում է այս բոլորը։ Իհարկե հիմա վիճակը վատացել է, եւ այլն, եւ այլն, իհարկե ես Իգորի հանդեպ ունեցել եմ, ունեմ խորը հարգանք, մանավանդ նրա գործունեության վերջի շրջանում։ Վերջի շրջանում, երբ ռուսական խարդավանքի ամբողջ հմայք ինքը իր վրա զգաց։ եւ եզակի ռուսախոս էր, որ հասկացավ ինչ է Ռուսաստանը եւ ռուս մշակույթը այդ պարագայում։ Հիմա բայց հիմա այստեղ կանք։ Հիմա սրանք ինչ են ասում, որն է իրենց ֆունկցիան։ Ոչ, ֆունկցիան Հայաստանը ապակայուն պահելն է։ Հիմա այդ Սամվել կոչված ես մինչև հիմա էլ համոզված չեմ։ Կամավոր եկել, ուղարկել են, կարող է կամավոր բանով եկել, էլի, այդ հարկադրանքով, որտեղ դա շատ լավ է, որտեղ ուղարկել են եւ այլն։ Հիմա մնացած դեսպես, բա ինչ պիտի ասեին իրենք։ Ինչ պիտի ասեին։ Եթե այդպես է, այդ կուսակցություններն ինչու չեն ապստամբել, երկու օր անցել, չէ՞։ Ապստամբած պիտի լինեին, էս ինչ կատարվեց։ Մանավանդ Ծառուկյան Գագիկի հետևորդները, էս տեղեկատվություն կա, որ ավտոմատավորները շրջափակել են առանձնատուն։ Այդ ամեն անգամ այդ ավտոմատավորները խեն շրջափակում, այդ իրենց բաները, տեղյակները։ Եւ առհասարակ հարց է գալիս, չէ՞։ Այդ ազգային հարստության այդպիսի ստացվածները որտեղից որոշ մարդկանց ընտանիքների մոտ, որտեղից, այս հարցը պիտի լուծվի կամ չէ։ Հիմա ուզում եմ ասել, նա վերադառնանք Նիկոլ Փաշինյանին չասեց, сядут все, որոշեց, չէ՞, եւ ասեց Չէ, եւ նա ասում են ինչ է, հապա ինքը պետության քաղաքական կենտրոնի ղեկավարն է եւ վարչապետն է, ինքը պետք է որոշի։ Ինքը պետք է որոշի, այո, արդարադատության ճանապարհով, այո, այո։ Այդ դեպքում որտեղ է մնում այդ կառույցների անկախ լինելը, դատաիրավական Դատաիրավական համակարգը կառավարվում է պետության կողմից ըստ օրենսդրության, սահմանադրության, որի պատասխանատուն, որ աշխատի, վարչապետն է, կառավարությունն է, այս պարագայում ազգային ժողովն է։ Կարող է առանց դրա է աշխատում, Ամերիկայում հենց այնպես աշխատում է, հա։ Թրամփը, ուրեմն, Ամերիկայում այդ Պարսից ծոց եւ այն ոնց է լինում, Ստալինը հարձակվեց աշխարհի վրա, այդ ոնց էր լինում, որոշումով չէր լինում, իրենք չէին կառավարում։ Պետք չէ, այսինքն սրանք երկրորդական հարցեր են, այդ ուղղակի Հայաստանում սա ինքը իրեն, իրենք ինքը իրեն են սեփականություն ստացել, հա։ Սա հենց այդ հայտարարության սկիզբն է այսօրվա Գագիկ Ես չգիտեմ դա, իհարկե իրեն կարող եք ասել, դա ես վարչապետի չգիտեմ մտադրություն եւ այլն, ես ասում եմ պրոցեսը, քաղաքական պրոցես ուր է գնում։ Հիմա այս պարագայում գլխավոր հարցը այստեղ է։ Բայց Ուժեղ Հայաստանը մտնում է խորհրդարան։ Հիմա, բայց դա չի կարևորը։ Կարևորը վատը ինչ եղավ, դա չեղավ։ Վատը այն եղավ, որ ուրեմն այդ մարդեր շփոթում է հզոր Հայաստան, բարգավաճ Հայաստան, էս մեկ ինչեր, ուժեղ Հայաստան, վաղը թույլ Հայաստան, հիվանդ Հայաստան, առողջ Հայաստան, այս ուժեղ Հայաստանը ուղղակի վատնեն է, որ ուղիղ Մոսկվայի ենթակայության կառույց է։ Մոսկվան մտել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Եթե պետությունն ուժեղ լիներ, ինձ թվում է, որ նույնիսկ այս ազգային ժողով կարձակեին։ Օտար պետությունը մտել է խորհրդարան իր քաղաքացիով։ Ինքը երբ քաղաքացի չի, ինքը ռուսական օլիգարխիայի դեմքերից մեկն է։ Հայ օլիգարխի, ազգանունը որ հայ է, ինչ, Միկոյանն էլ էր հայ, գալիս էր այստեղ սպանդ սարքում, գնում էր Մոսկվայի կարգադրությամբ եւ հաճույքով էր սարքում։ Հասկանում եք ոնց է։ Ուզում եմ ասել, այսպես է հարցը, դրա համար պիտի Եվ նրանց ռազմավարությունը որն է լինելու, որը ապակայունացնել Հայաստանը։ Եվ սկսել են վարկաբեկել իշխանությունը, պետությունը, պետականությունը, ամեն ինչը վարկաբեկել, իբր թե մեծ հեղինակություն կա, մեր ժողովուրդն էլ խելագարվում էր այդ անկախ պետականության համար ժամանակին, եւ այլն, հիմա է որ այսպես գրկել է անկախությունը, եւ այսպես վարկաբեկել ամեն ինչ եւ նրանց, ովքեր պահում են այդ քաղաքական կուրսը։ Պարզ է, որ այստեղ առաջինը վարչապետն է։ Պարոն Շիրինյան, եթե պետք է մանդատները վերցնեին, այդ դեպքում սահմանադրական դատարան դիմելու այդ ինչու դիմեցին։ Ընդ որում չվստահելով այդ կառույցներին, հա, խոսելով դրա մասին։ Մտան, եթե լիներ, ասեին օքեյ, կասեին աշխարհում այս սահմանադրական դատարանի նման դատարան չկա, բայց քանի որ չեն ասել օքեյ, օքեյ ուրիշ բան է նշանակել, հիմա կվարկաբեկեն այդ ինստիտուտը, գրում են, այնտեղ արդեն նազիր վեզիրներ կան, Հայաստանում այդ երբ է սահմանադրական դատարանով իշխանափոխություն եղել, որ հիմա այս տգետներին հարցնում եմ, իսկ սահմանադրական դատարանի իշխանափոխության համար է լինում։ Սահմանադրական դատարանը լինում է սահմանադրական կարգը սահմանադրականություն եւ այլն պահելու համար։ Նկատի ունեք, Սահմանադրական դատարանը օբյեկտիվ, անաչառ որոշում կայացրեց։ 100%-անոց օբյեկտիվ անաչառ բան է, այդպիսի ընտրություն, ինչպիսին եղել է, ես եմ տեսել, ուրեմն, բայց այնտեղ այդքան էլ մի հաջող բան չի եղել։ Այն ընտրությունը, որ եղել է, ես ինչ որ տեսել եմ եւ կուսակցական իմ ընկերները, նաեւ իմ միջավայրը գիտեք եւ այլն։ Այս բոլորը ասում է, որ Հայաստանում եղել է եւ լեգալ իշխանություն, այսինքն օրենքով եղել, խախտում չի եղել, լեգալ եւ լեգիտիմ, դա երկու մաս ունի, մենակ մի մասով դուք հրաշալի պատկերացնում եք դա, լեգալությունն ապահովված է, իրենք լեգալության վրա են խաղում, որտեղ է, որ հետո լեգիտիմության վրա բլև ցեխ շպրտեն։ Գիտեք, ինչ կա, էս ինչ գյուղում, էս ինչ է, էս ինչ է արել, անողը դուք եք, ձեր ռեժիմն է։ Եվ նույնիսկ ասեմ, եթե չի եղել նորմալ ընտրություն, գողապետությունն է մեղավոր։ Մենք պետք է փակագծերը բացենք այս հաղորդման մեջ։ Հայաստանում կա, ինչպես աշխարհի շատ-շատ երկրներում, երկու պետություն, երկու իշխանություն։ Մեկը ստվերն է, հիշում եք Դեմիրճյանի ժամանակ ինչ էին ասում։ Ասում էին, հո էդ եղածը չի, որ երևում է, տակից ուրիշ կառավարողներ կան։ Եվ դա իրականություն է, ինչն է, դա deep state-ն է, դա խորքի պետությունն է, որը մեր մոտ գողապետություն է, մակարդակի ցածրության, տգիտության, եղածի ապերոյականության։ Հիշում եք բանի ժամանակ Դեմիրճյանի շրջանում ապերոն որպես հատուկ դասակարգ, դաս, ցեխավիկի մյուս տեսակը, որը միշտ հարց լուծողն էր, քարտուղարների եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այսպես եւ ըստ էության, եթե մենք ասենք, Հայաստանի գողապետական կառույցը, deep state, ապստամբեց պետականության դեմ, ինչը եղավ վատը։ Լավ, նախ վատը, լավը եղավ այն, որ վարչապետի իշխանությունը մնաց։ Տեսեք, ես չհաղթողն եմ։ Ճիշտ է, որ մնացել է, բայց ո՞րն է վատը, որ 49% եղավ, անկախ այն բանից, թե խորհրդարանում թվերն ինչպես բաժանվեցին, սա տեխնիկական հարց է, տակտիկայի համար է եւ ուրեմն ձեռնտու, որ այդ, բայց իրականության մեջ հայ հասարակությունը կիսվել է։ Հիմա այն մեկին ինչու փողով է տվել, ինչով է տվել եւ այլն, այս բոլորը բան չի։ Այսինքն Հայաստանում անկախ պետականությունը պահվել է 50 մոտավորապես տոկոսի տոկուն աշխատանքի եւ համառության շնորհիվ եւ այն վիճակի, որի արդյունքով մենք ձայն չստացանք, երբ որ հրեշը գալիս է, այս բանաձևով զանգվածը լցվեց եւ քվեարկեց քաղաքացիական ուրեմն պայմանագրի օգտին հանուն վարչապետի։ Այնտեղ էլ այստեղ խնդիր կա, կա վարչապետ իր համակիրներով, որոնց մեջ մտնում է տվյալ պարագայում ուրեմն այն օժանդակ կամ հեղափոխության աջակից ուժերի քվեն, մենք այդ իմաստով ներկա ենք քվեի մեջ, ովքեր որ գնացել են, որոնց չենք դիմադրել, մեր համար, եւ մյուսը, որ քաղաքացիական պայմանագրինն է, դա իրենցն է։ Այնպես որ այդ դեմոկրատական ճամբարը ինքը համախմբվեց եւ վարչապետի իշխանությունը, գործադիր իշխանությունը պահեց, բայց ինչ եղավ։ Այ մյուս սեգմենտը, որը հստակ երկու բան ունե, մեկը Տիզբոն, մայրաքաղաքայինն է, մոսկովյան հատվածն է, ուժեղ Հայաստան, սա մոսկովյանն է, սա Հայաստանի հետ կապ չունի։ Ես վստահ եմ, որ այստեղ Կոպիրկինը ոչ մի իրավունք չունի, դեսպանը սրանց հետ հարաբերվելու, ու չեմ ասում ֆիզիկապես չի հարաբերվի, սա Կիրիենկոն իր հաստատությունով է։ Էս է աղետալին, որ եղավ Հայաստանում։ Իսկ մյուսը գավառականն է, որը մնաց են Հայաստան դաշինքով, ինչ որ մնացել է, ասում են կրճատվել է։ Չէ՞, այսինքն այսպես հիմա մենք ինչ ունենք։ Ունենք իշխանություն, որը ժողովուրդը կանգնեց, պահեց, բայց 50-ի վրա պահեց։ Իսկ ունենք գործադիրի մասին է խոսքը, իսկ ունենք օրենսդիր իշխանություն, որը որոշ հաշվեք 12 հա եւ 29, հաշվեք քանի տոկոս, այդքանով Հայաստան չի։ Եվ դա Ռուսաստանը, այն ժամանակ, երբ Ռուսաստանը սրընթաց անկում է գնում, քայքայում է գնում, երբ Եվրոպան եւ Ամերիկան համառորեն փրկում են հայաստանյան վիճակը։ փրկում են, բայ չեն անում։ Ահա սրանք պարտություններ են, եւ սրանց ախորժակները կմեծանա։ Ես է կտեսնեք ագրեսիվությունը, կտեսնեք համառությունը, նպատակը մեկն է լինելու։ Դուք ասեք, ա, իրենք չեն ասելու, իրենք ասեք, չէ, իրենք ասելու են, ինչու, որտեղ Մոսկվայի գիծը Հետընթաց ենք ունենալու, պարոն Շիրինյան, չենք ունենալու, որտեղ հակասությունները սրվելու են, չէ։ Համաշխարհային իրադրությունը հօգուտ Ռուսաստանի չի, հետևապես այս գողապետ, ուրեմն, օլիգարխներինը չի, բայց ներքին դասավորումը ավելի վատացավ։ Մոսկվայի գործը հեշտացավ, ասեցի, իրենք ձև են անում, թե այնքան էլ լավ չի, այնքան էլ լավ չի, այն իմաստով, որ ուզում են վարչապետին հեռացնեին Դե հիմա էլ Մոսկվայից, բայց դա չեղավ, սա մաքսիմում չեղավ, բայց մինիմումը հաջողություն ունեցան։ Այն պատիվ ունեմ մի փոխարեն ստացան մոսկովյան ֆրակցիա։ Մոսկովյան։ Դա Կրեմլն է, դա Պետդումայի մասը։ Սա պիտի հասկանալ, թե չէ, թե չպիտի բացենք փակագծեր, ասենք, էս ինչ լավ բան եղավ։ Եվ սա շատ-շատ բաներ կան, սխալների արդյունք է։ Եվ երկրորդը կա, ասել եմ, կրկնեմ, դեմոկրատական ուժերը Հայաստանի խորհրդարանում տեղ չունեն։ Երկու ընտրություններ դա այն է, ինչու չունեն, որտեղ Հայաստանում կա պարլամենտ, չկա պարլամենտարիզմ։ Չի կայանում դեմոկրատական պետությունը մինչև վերջ, քաղաքական կուրսը հռչակված է, համառ պայքար է գնում, աշխարհով համակրանք կա, ներսից կա, բայց չի կարող, պլյուրալիստական ազգային ժողով գոյություն չունի։ Դուք դա հասկան, քրիստոնեություն առաջին անգամ պետական կրոն հռչակած ժողովուրդը, պետությունը չունի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ֆրակցիա, պատգամավոր չունի, դուք պատկերացնում եք ազգային աղետի չափը սա։ Էն չի, որ ես եմ ու մերոնք են։ Աշխարհում առաջինը, այդ փափուկ ուժի ամենահզոր գործոնը աշխարհի Վենսի արտահայտությունը հիշեք։ Եվ այդ ժողովուրդը համառորեն չի ուզում ունենալ կամ չեն թողում, որպես քրիստոնյա ժողովրդավարական, ուրեմն, այդ համախումբ առաջանա ազգային ժողովում, որ այն պետությունը շատ եմ ասել, որը օգտվելու շատ հնարավորություն ունի, այդ օգտությունը չունի եւ փաստորեն ինչ-որ ողորմելիների ջանքերի շնորհիվ նաև, ոչնչությունների։ Պարզ է։ Ես կան, ուզում եմ ասել, հիմա մնացածը կտեսնենք, բայց մի բան պիտի իմանաք հստակ։ Քանի կա Մոսկովը, Հայաստան հանգիստ չի ունենալու։ Քանի կա Մոսկովը, Հայաստանում խնդիրը մնում է խորքի մեջ իշխանափոխություն։ Եվ եթե Գագիկը կանի, թե Պողոսը կանի, նշանակություն չունի, այսպես ասեմ, վերջացնենք։ Հիմա այն Վարդանյան Ռուբենը Բաքվում է։ Մոսկվան ով է անում, ինքն է ուղարկել։ Հիշում է Մոսկվան, որ իր օլիգարխին ուղարկել է, Բաքու ինքն է ուղարկել։ Սամվելին էսես գցելու են էլի։ Այստեղ նաև երկրորդ մաս կա, նրանք ովքեր որ հայ են ազգությամբ եւ հայկական կապիտալ չակերտավոր կա, Մոսկվան դա ոչնչացնում է օլիգարխների հետ միասին։ Գցել է ժողովրդի քացու տակ սրանց։ Հո հիմա Սամվել էլ հեղինակությունը չունի, ինչ որ ուներ։ Ունի։ Եթերային մի բան էր, Սամվել, ով գիտե, Տաշի Սամոյին ասում։ Ինչ որ մարդիկ համագրում էին։ Ամեն դեպքում կհետևենք այս պահով իրադարձություններին։ Սրանք քաղաքական իմ ասած, այս բոլոր պիտի հասկացվի, եւ այն ժողովուրդը, որը պրիմիտիվ կլինի քաղաքականության մեջ, գլուխը ջարդելու է։ Աշխարհը շատ է քաղաքականացել, աշխարհը գեոստրատեգիական փոփոխությունների մի հորձանուտ է մտել, որտեղ ազգային ժողով գիտություն չեն թողում մտնի։ Աշխարհի փոփոխության հետ ինչ կապ ունեն, կխոսենք գովազդային դադարից հետո։ Հարգելի հայրենակիցներ, գովազդ մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար։ Հետևեք, խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան տապանում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, հիմա հասկանանք, որտեղ է Հայաստանի վարչապետը։ Եկած Իրենաբուրգում է եւ պետք է հանդիպի Ռուսաստանի կառավարության ղեկավարին, ընդ որում դրա մասին հայտնում են հենց ռուսական կառավարության մամուլի ծառայությունից։ Ինչի մասին են խոսելու, հաշվի առնենք, որ ֆոն դեր Լայնի գալուց առաջ արդեն հեռախոսազրույց էր ունեցել Նիկոլ Փաշինյանը հենց Հայաստանի նախաձեռնությամբ։ Ինչի մասին են այս անգամ խոսելու։ Դե Հայաստան ռուսների հետ մենք այնքան հարց ունենք, որ անսահմանն է, որովհետև մենք անսահման տրվել ենք իրենց, առանց հասկանալու, առանց մտածելու։ Հետևապես հարցերը շատ-շատ են, շատ։ Բայց այս անգամ կարծում եմ, որ վարչապետի այցը եզակի է։ Նա գնում է թիկունքը պինդ, աշխարհին բացված եւ ալտերնատիվ երկընտրանք ունեցող, ձեր շուկայի վրա էլ թքած, ձեր խարդավանքի վրա էլ աշխարհը բաց է եւ Հայաստանը թևարկում է բազմավեկտոր քաղաքականությունը կոմպլեմենտար իր արդյունքները Այսինքն տալիս է։ գնաց ասելու հենց թքած ձեր շուկայի վրա։ Չէ, չի ասի, խի շուկան մեզ պետք է։ Այդ շուկան մեզ պետք է, որ հավերժ հետամնաց մնանք։ Ռուսական շուկան հավերժ հետամնացություն է, որովհետև ասում են, ես չեմ առևտուր չեմ անում, չգիտեմ, ասում են ինչ աղբ ասես, ռեալիզացվում է։ Այսինքն դուք այստեղ կարող եք շարունակեք անդադ աղբ արտադրել Ռուսաստանում։ Հենց որ վիճակ եղավ, այդ աղբը ոչ մի տեղ չի գնա, ենթադրենք։ Ես այդ բառը նեղացնելով չեմ ասում, էլի, բայց պատկեր է։ Բայց այս անգամ իհարկե դիրքերը շատ ամրացած են եւ հզոր է, հզոր է։ Երբ որ ընդհանրապես այսպես պետք է ասել, երբ կա ալտերնատիվ կամ երկընտրանք, որ այս մեր պարագայում արդեն եռընտրանք է եւ այլն, Ամերիկա եւ այլն, այս բոլորով գնում է եւ Հայաստան միջազգային մեկուսացումը, որը արդյունք է Ռուսաստանի քաղաքականության եւ գողապետության, գող նախագահ վարչապետերի հաղթահարել, վերջացրել է։ Գիտեք ցավալին որն է դրա մեջ։ Սա մեծագույն հաղթանակ է, հաջողություն է մեր գրանցած քաղաքականության մեջ, որպես հավասարակշռության կամ բալանսի քաղաքականության ռեալիզացման։ Ես միջայլոց ասեմ, ով որ ուզում է դրա մասին կարդալ, կարող է կարդալ 94 թվի Երկիր, ուրեմն հոկտեմբերի 15-ի Երկիր օրաթերթում մեծ հոդված են տարիներից, թող կարդան իմանան։ Հիմա սրա հաջողությունն է, բայց ցավալին այն է, որ այդ բոլորը եղավ Արցախի կորստով, տարածքի մեր մշակույթի կորստով եւ ահռելի զոհերով եւ զենքի հանձնումով առանց կրակոցի։ Սա մեր ազգային ողբերգությունն է։ Ազգային ողբերգությունն է եւ հայությունը չի կարողանում մի անգամ մի հաջողություն ամրագրել, վերջացնել։ Թվում էր, թե հանրապետությունը ստեղծվել է եւ այլն եւ այլն, բայց մենք տեսանք ինչ կատարվեց։ Սա, էս սրա գնով եղավ, բայց եթե դա էլ չլիներ, չեմ իմանում, մեր ժողովրդի գիտակցության մեջ այդ տեղաշարժը ռուսի հանդեպ կլիներ թե չէ, կփոխվեր ռուսից թե չէ, որի ողբերգությունների կազմակերպիչն ու սցենարիստը Ռուսաստանն է, վստահ եղեք, ով ինչ ուզում է խոսի։ Ուզում եմ ասել, իսկ հիմա գնում է եւ այսինքն հաջողություններ գրանցող պետության ղեկավարն է, որը արտաքին քաղաքականության, գեոստրատեգիան, այս տրամաբանական տեղաշարժերի եւ աշխարհ զարգացումը հասկանալու այդ տենդենսների ընկալման մեջ կարողացավ երկիրը տեղավորել բոլորովին այլ Եվ ինչ օրակարգով է Նիկոլ Փաշինյանը վերադառնալու, հաշվի առնելով, հիշենք, որ դեռ չեն շնորհավորել։ Զիջումներով, դո հեչ, այս ձեր ցավը տանեմ, հերն էլ անիծած կշեն։ Էս հայությունը մեռավ է, Պուտինի շնորհավորանքը, եթե ձեր համար հաջողություն է էստեղ, չէ, աշխարհի համար անպատվություն է։ Աշխարհի համար անպատվություն է։ Ինչ զիջումների մասին է խոսքը, հիմա պարոն Շիրինյան։ Տնտեսական եւ այլ ոլորտներում։ Ո՞վ է անելու զիջումները։ Ռուսաստանը։ Ես, բայց չի անում, չի, պետք չի մեզ։ Պետք չի ինքը։ Կա ալտերնատիվ, իշկան Ֆոն դեր Լայենը ինչ ասեց, էս կան, էս կան, էս կան, էս կան։ Հասկանում եք ոնց է, էս բոլորը ճամփեկը բաց են, հիմա կօգտվենք թե չէ, կկարողանանք ռեալիզացնել։ Գնում է նաև բոլորովին ուրիշ բանով, երկաթուղին պիտի սարքվի, եթե չէ, ռադներդ կքաշեք, մեկ, երկրորդը։ Այդ Թրամփի ուղին հələ դնենք մի կողքի են, էլի էս ոչնչությունների ողորմելի սիրած թեման, միջանցման, չկա տենց բան, բայց հիմա դա դնենք կողքի։ Թրիփը գիտեք ինչ է, Հայաստանի տեխնոլոգիական թռիչքն ինչքան ենք ասել, եւ գործնականում արդեն իրականացվում է։ Հիմա դուք մեզ բերել եք հետամնացություն, քայքայում եւ այլն եւ այլն, աշխարհը մեզ առաջարկում է զարգացում, թռիչք, կարող եք օգտվել, տեխնոլոգիաներ վերցնել մեզնից։ Մի 10 տարի հետո ռուսներ ձեր ոտերի տակ են ընկնելու։ Ասել են, մի քիչ թողեք այդ բաներից օգտվենք, ձեր հնարավորություններից, որ կա աշխարհի հետ։ Էս դե մնացածը կգան կլսենք, կասեն ինչ է, մնացածը ինչ։ Ամեն դեպքում Բայց բանը հոչ, այսօր բանը Լենինգրադը, հա, դե Լենինգրադն է Սանկտ Պետերբուրգ, զանգվածային դրոնային հարձակմանը ենթարկվել եւ բոցավառվում են իրա բաները, նավթատարներն ու Կրոնշտադտը եթե խփել են ռուսական, ուրեմն նավատորմը հացը ցամաք կերավ հաղորդագրություններով են ասում։ Այնպես որ այստեղ այսպես շարժվել է պետք։ Հայաստանը ուղղակի պետք է, հիմա ասում են Ռուսաստան, բա Ռուսաստանի հետ հազար շահ ունենք։ Մենք պետություն պետության հետ ենք հարաբերվում։ Մնացածը ժողովուրդներ իրար համար ապրում են ինչ։ Հիմա օրինակ կարելի ասել, ես հիմա չգիտեմ այս պահին, բայց ժամանակը կա, եւ այդ ռուսներին պիտի ասել հայ ժողովրդի ուծացման քաղաքականությունը դադարեցրեք, ռուսականացման, եւ երկրորդը հերիք է միջամտեք Հայաստանի ներքին գործերին, հերիք է, բավական է դարերով, եւ հերիք է սուտ ու կեղծ բարեկամությունից, ընկերությունից խոսեք։ Ռուսներն ասում են, Ալեքսանդր Երրորդի բանաձևն եմ ասում, որը չի փոխվել։ Ռուսաստանը չունի բարեկամներ եւ Ռուսաստանը չունի դաշնակիցներ։ Ռուսաստանի դաշնակից իր բանակն է եւ նավատորմը, ուրիշ ոչինչ։ Եվ սա ակաժների տող արեք, շարժվեք։ Մնացածը նորմալ է։ Եվ փորձենք հասկանալ Եվրոպական հանձնաժողովի նախագահի այցը, ինչ ուղերձով։ Օժանդակություն, ինչ, եկա ուղերձը ո՞րս է, եկա մարդօգնության մասին, դա աշխարհաքաղաքական է, դե վարչապետը չի ասում, դե ես հենց սկզբից էլ մեր հեղափոխությունը բովանդակությամբ եղել է աշխարհաքաղաքական, իրենք չեն ուզեցել դա լինի, բան, հեղափոխության ղեկավարներ, ես այն ժամանակ էլ եմ ասել, որ սա աշխարհաքաղաքական է, որովհետև սարսափ կար Ռուսաստանի վերաբերմունքից եւ այլն, բայց բնական պրոցեսն է, դա Ռուսաստանի քայքայման եւ արևմուտքի հզորության հետ կապ ունեցող բան է, դա մեր տնօրինման մեջ չի այդ պրոցեսը, եւ տնտեսական է, մշակութային քաղաքակրթական է, մենք Եվրոպա ենք ստեղծել, մենք Ռուսաստան չենք ստեղծել։ Ինչ եք հասկանում, տողատակերում ինչ է։ Տեխնոլոգիաներ են, բայց մասնակցելու է Եվրոմիությունը։ Օգնելու, աջակցելու, չգիտեմ, բայց ամերիկացիք են կարևոր, դա եվրոպացիները կտան ինչ-որ բան, համալսարաններ, բաներ, դա ես չգիտեմ, պլանավորված բան կա թե չէ, բայց դա ամերիկյան օժանդակություն է եւ այստեղ ոչ մեկին չպիտի մոտիկ թողել։ Առաջին հայ շպիոններին, ռուսական շպիոններին Երևանում չպիտի թողել, պիտի վերահսկել եւ երկրորդը ամերիկացիների հետ պիտի աշխատել։ Ասեմ, որ հեռանկարի իմաստով, իհարկե մենք ունենք փաստորեն հիմա երկու համայնք Հայաստանից դուրս, ուրեմն ռուսական այսպես համայնքն է ցավալիորեն, եւ այդ ռուսական համայնքի նկատմամբ նույն բանը Սամվելների, այդ թաթարների բաների վերաբերմունքը չպիտի տարածեն մեր ժողովրդի վրա եւ պիտի փորձել ռուսահայությունից, այսպես ասած, ինչքան է հնարավոր դեպի Հայաստան եւ հայություն եւ այլն։ Սա ոչ էլ էս կաթողիկոս իրա չեկիստ եղբայր մեղբայրների հետ։ Սա ուրիշ բան է, բայց դա մնացածը մեր ժողովուրդն է, որը պիտի մեր կողմից ինչքան հնարավոր օժանդակություն ստանա, բայց իրենց էլ հասկացի, որ շատ մի փորձեք այնտեղ օրինակ, ասեմ, Ջավախքի ինչ-որ միավորում կա, Մոսկվայից Հայաստանի դեմ են ելույթ ունենում իշխանության հարցով։ Դուք ով եք, Մոսկվայում ջավախցիներ, ես էլ եմ, այսինքն դուք ով եք, Հայաստանում էս են անում, են են անում, ձեզ են կերակրում հիմա էլ, աշխարհը փոխվելու է, Հայաստանը զորանում է, բոլորը փոշմանելու եք հիմա։ Էս մեկն է, որտեղ խնդիրներ շատ կան, բայց մեր ժողովրդի հետ հատվածը պիտի պահվի։ Երկրորդը ամերիկահայ գաղութն է, գաղութ ասենք, համայնքն է, Կալիֆոռնիան, ինչքան եմ ասել, Հայաստանը պիտի ուղղորդվի դեպի մեր բանը, ժողովրդի ամերիկյան Կալիֆոռնիայի հատվածը։ Ահա TRIP-ը գալիս է որպես, այսպես ասած, Կալիֆոռնիայի հետ հարաբերությունը լավացում։ Մնացած տեխնիկական հարց է եւ մեր հնարավորությունը ռեալիզացնելու հարց է։ Կկարողանանք թե չէ։ Միշտ էդ իմացեք, որ կա միշտ հնարավորություն։ Ամեն դեպքում Եվրոմիության առաջարկները Եվրոմիություն ինքնին արդեն ժամկետների մասին չեն խոսում, պարոն Շիրինյան, որքան ժամկետը ժամանակ չի լինելու, ասեմ, որովհետև դա տևական եւ հարատև է։ Ասին ինչ ասեն, ասեն 5 Իսկ գուցե տարի հետո։ կարճաժամկետ է, Դե ինչու՞ եք կառավարության հետ նայեցեք, հիմա ես չգիտեմ, ես իմանամ էլ չեմ ասի, Եվ այդ շուկայում տեղ ունենալու համար մենք անելիքներ Անելիք բավականին շատ շատ ունենք։ ունենք։ Ես քանի Ուզում եմ որ հարցս ասեցիք, հետևյալն է, ինչու տնտեսական այդ չափորոշիչներին այսքան Ես տարիների ձեզ մի բան ընթացքում ասեմ, իմ հետ կապված եւ կարող եք ստուգել։ Մանկավարժականում երբ Ղուկասյան Արտյուշն էր պրոֆեսոր, ռեկտորը, ֆուտբոլային դիվանագիտության թեժ ժամանակներ, նա զանգեց ինձ, ասեց, «Լարի բան եմ ասելու»։ Ըստ էության հարցրել էին, թե մի հատ էլ իրեն հարցրեք, Թուրքիայի հետ հարաբերությունների կանոնավորումը ճիշտ է թե սխալ է։ Իմ պատասխան եղել է դրական այն ժամանակ։ Եվ ինքն էլ երկար զրուցել եմ շատ, մի խոսքով նորմալ, ինքը հիմա հաստատ կհիշի, եւ անխուսափելի եւ անհրաժեշտ է, նաեւ պետք է հիմա։ Երկրորդ մասով հետո սկսվեց դաշնակցության մի արշավը դեպի խուստուփ։ Այսպես ինչ էր ասում, մեր սահմանները բաց են, կքայքայվի տնտեսությունը եւ այլն։ Դրանից անցել է շուրջ 30, 20 տարի երևի։ Հիմի նույն լոզունգն է, սահմանները բացեք, էլի քայքայվի, այսինքն 20 տարի Հայաստան չի զարգացել։ Հարցս հետեւյալն է. եկող կառավարությունները, որպեսզի պահեն պաշտպանը, ապահովեն եվրոպական ստանդարտ տնտեսության մասին է խոսքը, քաղաքաբան չկա։ Ինչ են արել այդ ուղղությամբ։ Ինչ կա, բայց մենք իմացանք Սերժ Սարգսյանը սալյարկա է գողացել։ Հիմա այդպես է չիմացանք, գողացել է, թե չի գողացել։ Դատարանը չի ասում։ Եթե առաջի դեմքով սալյարկա են վաճառել, դուք պատկերացնում եք, եթե այդպես է եղել, Ինչի մասին ենք մենք խոսում Եվրոստանդարտի, Եվրոպայում սալյարկի գողություն չկա, ընդհանրապես չի էլ կարող լինել, մտնելով չի էլ անցնում։ Էն էլ առաջի դեմքը սալյարկի գործ անե, ստեղ գործ անել են ասում գողությունը բան։ Ուզում եմ ասել, այստեղ պիտի նայել, թե ով ինչ է արել, ով ինչ չի արել, որպես երկիր չզարգանա։ Հերթական կառավարություն։ Հովիկ Աբրամյանն ինչ արել։ Ասում են լավ գործարար մարդ է, Հայաստանի տնտեսությունը եվրոպական ստանդարտին, որովհետև վարչապետ է եղել, բոլոր տեղերում եղել է եւ շարունակաբար այսպես։ Խոսրով Հարությունյանը ինչ կարող է նպաստել Եվրոտնտեսության առաջացմանը, որ ելնում գիշեր ցերեկ հիմա հօգուտ Ռուսաստանի է խոսում։ Իրենց արդյունքն են բանանում։ Ուզում եմ ասել, էս է Դաշնակցություն ինչի հիշեցի, այն ժամանակ մի հատ բան էին դրել, բա որ սահմանները, բա մեր սմետանը, բա մեր կաթը։ Հիմա այդ ասելը այն ժամանակ հասկացանք, բա մեր, որ բացվեն։ Բա 30 տարին կառավարության մեջ եք եղել կամ խորհրդարանում 20 տարին։ Ինչ եք արել, որ այդ հաղթահարվի այդ վիճակը։ Էլի նույն լոզունգներն են, բա որ բացվի եւ այլն։ Դրա համար Դե մեղավորությունը պետք է որոնել, քաղաքացիական պայմանագիրներ ոչինչ գրեթե չի արել այդ Դե ես ասեցի հերթական կառավարություններ։ Հիմա ինչն է, բոլոր դեպքերում միշտ քաղաքականությունն էսպես է, եղել է, ինչ եղել է, դա հիմա եղել է, էլ չես վերադարձել, չէ՞։ Հնարավոր չի մեռելին կենդանացնել։ Հիմա պետք է կառավարությունը, ես առաջարկում եմ, ոչ թե ինքը, ինքը հազար մի հարց ունի, մի հատ աշխատանքային, ոչ թե բյուրոկրատական հարց մերցնող հանձնաժողով առաջացնի, այլ եւ համապարփակ եվրոպական ստանդարտ արևմտյան, ասենք, հիմա եվրոպականը ո՞րն է, ուրեմն արևմտյան ստանդարտների ուղղությամբ արագ, շուտ, լավ աշխատել է պետք եւ նաեւ մեջը երկու հարց կա, կոմպոնենտ, այդ բառը հիմա հայերեն բաղադրիչը կոմպոնենտ են ասում, այս տգետները գիտեն, դա կոմպոնենտ են ասում, դրա վրա հալած յուղ է նստում։ Երկու բաղադրիչ կա, որը պիտի արվի, ո՞րն է դա։ Առաջինը անգլերենի իմացությունն է ազգաբնակչության մակարդակով, տանելի մասշտաբով եւ համակարգչային տեխնոլոգիաներին եւ համակարգչին տիրապետելը։ Մինչեւ այս հարցերը չլուծվի, Հայաստանի եվրոպական եւ այլն այս բոլորը շատ դժվար հարց է, չասեմ անիրական։ Անգլերեն եւ բայց դե սրանց պոկել չի լինում, ոնց ասեմ, չի ժողովրդին պոկել չի լինի ռուսականությունից։ Երևի ես էլ մեջը, բայց ես պոկվել պրծել եմ իմ համախոհներով։ Ուզում եմ ասել, դա մեր համար է, մեր համար։ Հունարեն գիտեիք, լատիներեն գիտեիք, հիմա բոլորը նստել եք մի հատ ռուսերենի վրա ու մախորկա եք ծխում, չէ՞ ավելի։ Եվ պարոն Շիրինյան, վերջին հարցս էր, սահմանադրության օրն էր։ Մեզ ինչ սահմանադրություն է պետք, ինչը պետք է փոխել արմատապես, որպեսզի Այս նախ հարդավանք, այդ ինչ որ օրենքի ուժով համալրելը մեկ եւ պարզեցնելը։ Ընդհանրապես ասեմ, օրենքները սահմանադրական լինի, ոչ, պիտի պարզ լինեն, այդ հոդվածները քիչ լինեն, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, այդ բոլորը սովետի ավանդույթով փողի կրպման շատ կվճարես, այս հոդվածը կլինի եւ այլն, այս բաները։ Պիտի ես մնում եմ իմ կարծիքին, որ մի հաջողակ երկրի սահմանադրություն պիտի վերցնել, այդ առաջին ընթերցում, չորրորդ ընթերցում, այս բոլոր խարդախության համար հոտ է գալիս միջից։ Ինչպես ընտրություններ առաջին աստիճան, թաղային, քաղաքային բան, այս բոլորը ում հետ որ կռիվ եք տալիս, թաղում հարցը չփակեցիք, քաղաքում չէ, մարզում եւ այլն, մինչեւ վերջը չհասնի։ Սա ռեակցիոն բան է, 17 դարում ճիշտ էր դա։ Հիմա պարզ պիտի բան անել, ես ասեմ ինչու, մի երկրի սահմանադրություն պիտի վերցնել եւ առանձնացնել մի սահմանադիր, այսպես ասենք, հանձնաժողով, սահմանադրական, հիմա պարոն Հարիկյանը վստահաբար ինձ կպաշտպանի, սահմանադիր ժողով պիտի գումարել եւ ընդունել դարերի համար մի սահմանադրություն։ Թե չէ, այստեղ որ մի գավառցի եկավ, դզեց փչեց իր համար։ Հիմա այս սահմանադրությունն էլ են ինչ որ կա, ինչ որ բան ես անում, չգիտեմ, առաջին, երկրորդ, այնտեղ օրենքի ուժով, ոչ օրենքի ուժով։ Օրենքի ուժը որ է ընտրվել է, թե չի ընտրվել, պիտի պարզեցնել անպայման։ Մնացածը կաշխատենք, կտեսնենք, բայց որ սահմանադրությունը պիտի բարեփոխվի արմատապես, իմ կարծիքն այն է, որ սահմանադիր ժողովով եւ մի որոշ երկրների օրինակը վերցնել, անել, դնել մի փաստաթուղթ տակը, բայց ոչ ռուսականը։ Հենց ասում ես Ռուսաստան են հասկանում։ Ես առաջարկել եմ Գերմանիան, ասեմ ինչու համար, որտեղ մենք խորհրդարանական հանրապետություն ենք, եւ այդ նա դեմոկրատական է, բայց այդ դեմոկրատիան մեջը նյուանսներ ունի։ Դա կոչվում է նաև կանցլերական դեմոկրատիա։ Մեզ դա խիստ անհրաժեշտ է, որովհետև չպետք է մոռանանք, որ հիմա վարչապետը կասեր Ադրբեջան, Թուրքիա եւ այլն, այս բոլորը, բայց մեր աշխարհագրությունը մեզ պարտավորեցնում է ունենալ ուժեղ, կազմակերպված ժողովրդավար պետություն, մշակութային պետություն, այնպիսի մշակութային, ինչպիսին Ավստրիան է, այս կարգի պետության մասին է խոսքը։ Դրա համար պետք է մեր սահմանադրությունը նման լինի ինչ-որ չափ մոդելային իմաստով այն պետությունների սահմանադրություններին, որոնք անվտանգության հարցեր ունեն։ Գերմանիան ունի։ Դրա համար Հիտլերից հետո նրան ամերիկացիք են օգնել։ Մի սահմանադրություն տվեցին, որը ապահովեց Գերմանիայի ծաղկունքը։ Հիմա ես մի անձնական դրվագ ասեմ, եւ որը ունի ուժեղ կենտրոնացված կանցլերական իշխանություն, սա հիմա այս ռևանշիստները կմեռնեն իմ ասածից, այդ ասում են ինչ բաներ, ուրեմն որտեղ մեզ պետք է, մենք չենք կարող թափթփված պետություն ունենանք, երբ որ ամեն մի ուրեմն չլողացած մարդ եղունգները սրի, ոստիկանի մարմինը մտցն եղունգները։ Դա անթույլատրելի բան է։ Ուրեմն այս ուրեմն անվտանգության հարցերը պիտի կարգավորվեն, բայց կանցլերական կենտրոնացված քաղաքական կենտրոնով իշխանությունը, որ կկարգավորի պետության բոլոր հարցերը եւ այլն, այս սրա զուգահեռ պիտի ունենանք Բունդեսթագի նման մարմին։ Հիմա պարլամենտ, որը մենք չունենք։ Մենք ունենք պարլամենտ, որը սովետական է։ Հիշեցեք, ՀՀШ-ի ժամանակ կար կոմունիստներ էին, հետո ՀՀШ-ն էր։ Հետո փոխվեց, այդ կոմունիստները գունափոխվեցին, դարձան դեմոկրատներ, այսինքն երբ բևեռ մի բան է, եւ մնացածը ներս մուտք չունի, երրորդ ուժ, երրորդ ուժ ոչ թե թվով, այլընտրանք երրորդ ուժ ինչ որ ես էի ներկայացնում եւ պահանջում էի, դա գոյություն չունի, հետեւապես դա դեմոկրատական չի կարող լինել եւ այստեղ պարլամենտարիզմ չի կարող լինել։ Ուրեմն տեսեք, այս ռևանշիստները մինչև մի ձեն չէին հանում, մինչև գլխներին չջացվեց այդ թերությունը։ Հիմա ռևանշիստներն են պարլամենտարիզմի պակասից խոսում։ Բա դուք որտեղ էիք, որ ձեր իշխանություններ չէիք խոսում, որտեղ դա չի եղել, իսկ առանց դրա դեմոկրատական պետություն չենք ունենա։ Հիմա ի՞նչն է հարցը։ Ես ժամանակին մի երկու տարի կլինի, երևի առիթ կար եւ հանդիպեցի պարոն Ռիխտերի հետ, Ֆեդերատիվ Գերմանիայի, ուրեմն դեսպանն էր։ Գաղտնիք չեմ ասել, շատ հետաքրքիր է։ Ուրեմն երկար զրույց եղավ տարբեր հարցերի միջև, ինձ հետաքրքիր էր Գերմանիայի պետության մեխանիզմը եւ այլն, որտեւ ինքս հետաքրքրվել է եւ ինչու է Գերմանիան, որտեւ նա պատերազմներ հաղթահարած պետություն է։ Մենք պատերազմներ հաղթահարելու կարիք ունեցող ժողովուրդ ենք, պետություն ենք։ Էս էր անալոգիա կար։ Եվ ես, երբ որ անձի իմաստով Կոնրադ Ադենաուերի մասին եւ նրա քաղաքական իմաստության մասին ինչ-որ բաներ, ինքը գիտեք ինչ ասեց ինձ, եւ որ ես ընդունեցի տեղում, այսպես ասեմ, ասեց անշուշտ այդպես է, որ շատ իսկապես նա եւ այլն եւ այլն, բայց ասեց ձեր հաջողության մի զգալի մասը պայմանավորված է Գերմանիայի պարլամենտով, Բունդեսթագի դեմոկրատական եւ ընթացակարգային կառուցվածքով, որտեւ ասես մենակ եթե չլիներ, այ խոսքեր մոտավորապես այսպես էր, եթե չլիներ Բունդեսթագն այդպիսի իր պոտենցիալով, կառուցվածքով, ֆունկցիավորում եւ այլն, Ադենաուերը այդ հաջողություն չէր ունենա, ինչ որ Գերմանիան արեցին։ Ես հետո երկար եմ, դե միշտ զբաղվել եմ, տեսա, որ ինքը ճիշտ է ասում, եւ ես մտադիր էի, ասում եմ, քրիստոնյա ժողովրդավարություն որ խորհրդարան մտնի, այդ մեխանիզմը եւ այն առաջ կմղի, բայց դե մարդիկ որոշեցին, որ պիտի մնան ռուսական աղբանոցի այդ տիրույթում, դե դա իրենց գործն է։ Հետևենք զարգացումներին, պարոն Շիրինյան։ Այսօր այսքանով ավարտենք։ Մեկ շաբաթ անց կրկին կհանդիպենք այս տաղավարում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։